կոնկրետ այցի տեղեկություններ չունեմ, ուղղակի գիտեմ, որ կառավարության օրակարգում մշտապես կա Ռուսաստանի Դաշնության ԵՊՄ հետ կապող այս միակ ճանապարհին այլընտրանք գտնելու կամ ճանապարհի տեխնիկական թողունակությունը զարգացնելու, մաքսակետերի, սահմանային կետերի հերթերի կուտակման խնդիրը լուծելու համար։ Իմ կարծիքով այլընտրանքային տարբերակ է հարավային Օսեթիայի տարբերակը, այլընտրանքային տարբերակ է Վրաստանի կառավարության կողմից արդեն հաստատված ծրագիրը թունելներ և նոր կամուրջներ կառուցելու վերաբերյալ։ Այս համատեքստում պետք է նայել, շատ կարևոր է, որ Ռուսաստանի Դաշնությունը, Վրաստանը և Հայաստանը մշտապես քննարկում են, քանի որ գնալով ապրանքի շրջանառությունը աճում է, թողունակության խնդիրը կրկին օրասական է դառնում ոչ միայն եղանակային պայմաններով, այլ և տեխնիկական իրավիճակից ելնելով։ Նախորդ նախարարը տրանսպորտի Բեգլարյանը ասում էր, որ քննարկում է հարավային Օսիայի Վրաստան, հարավային Օսիա Ռուսաստանը ճանապարհի հարցը։ Միգուցե Մոսկովյան այս այցի ընթացքում այն տարբերակն է քննարկվել տեղյակ եք։ Միգուցե պատկան մարմիններին հարցրել։ Պարոն Բեգլարյան, ի՞նչ եք կարծում, հարավային Օսիայի դեպքում Վրաստանի դիրքորոշումը ինչպես կլինի։ Եվ Վրաստանի ինքը Վրաստանի դիրքորոշման մասին կարող են հայտնել միայն Վրաստանի կառավարության ներկայացուցիչները, այլ ուղիներ Վրաստանը չի կարող առաջարկել, քանի որ կա աշխարհագրական դիրք, մենք ունենք 3 ճանապարհ. Աֆխազիա, Լարս, Հարավային Օսեթիա, այսօր օգտվում ենք 3-ից 1-ից աշխարհակահաղական իրավիճակից ելնելով։ Իսկ Ռուսաստանի հետ հարաբերություններում, Ռուսաստան-Ռուսաստան հարաբերություններում կարող է հանկարծ ստացվի, որ Հայաստանը դուժի այլընտրանքային ճանապարհի հարցում, հա՞, Վրաստանը։ Ընդհանրապես ապագայի հետ կապված կարողայով, եթե տեսակետ ենք առնում, դառնում ենք մոգ կամ քրմապետ։ Ես չգիտեմ, չեմ կարող տեզրակացնել դրան։ Անցած շաբաթ մենք վարչապետի մոտ խորհրդակցության էինք, քննարկվում էր Գյումրում պատմական մասում Գումայրի արքելոցի 2 փողոցների ներդրումային ծրագիրը վերականգնում, այդ թվում այդ քննարկման ժամանակ որոշվեց հրավիրել նաև Գյումրու գործարարներին նրանց հարցերը քննարկելու, ոչ միայն կոնկրետ Գումայրու հետ կապված, այլ ընդհանրապես, քանի որ այս շաբաթ էլ վարչապետը պաշտոնական այցով գնում է, ավելի ճիշտ է պատրաստվել, թե ինչ հարցեր են հուզում մեր մարզի, քաղաքի և մարզի գործարարների։ Այդ իմաստով այսօր շաբաթը այո, պարոն Բազարյան, նոր կառուցվածից հարավ ճանապարհը որևէ կարող է նպաստել դեռնափոխադրումների ծավալի մեծացմանը կամ ընդհանրապես այդ ոլորտին։ Եթե չնպաստեր ուսից հարավ ճանապարհը, չէին սկսի այդ ծրագիրին, այո, նա կնպաստի և բեռներին, և մեր տարածաշրջանում շրջանում խաչմերեկային դերի վերականգնման մի մասնակին։ Նկատենք, որ հյուսիս հարավը ինչ փորում են լարսում։ Ես խնդրում եմ հարցերը հերթով տալ։ Լարսը բաց է, աշխատում ենք ըստ ծանրաբեռնվածության։ Պարոն Ղազարյան, հյուսիս հարավը ամեն դեպքում ոչ այն ուղով է ընթանում, այս պահին կառուցում, որով որ հիմնականում բեռնափոխադրումները իրականացվում։ Այսինքն Բագրատաշենով չի, այլ Շիրակի մարզում։ Այդ հարցերը այս պահին տալ եւ ասել ոչ հարմար, ոչ ինչպես։ Ծրագիրը մշակվել է, նախագծերը հաստատվել են, մասնագետները եւ միջազգային խորհրդականները տվել են նման մոտեցում, սկսել այս դիրքերից, թե ինչու են այդպես անում, դա արդեն իմ խնդիրը չէ, ես ուզում եմ շուտ կառուցվի, շուտ օգտվենք։ Փոփոխություններ նախահիմքեր կան, հատկապես ես տեսնում եմ տեքստիլ արդյունաբերության ոլորտի նկատմամբ մեր նոր մոտեցումները և ներդրումների աշխուժացում, գյուղատնտեսական մթերքի վերամշակման ծավալների մեծացման ուղղությամբ և ամենակարևորը ներդրումների ներգրավման, ներդրումային դաշտի բարելման, որտեղ ես մի քանի անգամ ասել եմ և չեմ հոգնել ասելուց, որ առանց խոշոր դրսի ներդրումների մենք տնտեսական էականաշ չենք ապահովի, և ես ողջունում եմ պաշտոնական այցի ժամանակ Մոսկվայում մշակված հայ-ռուսական ներդրումային հիմնադրամի ստեղծման նախագիծը, շատ-շատ կարևոր է, շատ կարևոր է։ Այո, դա ճիշտ է, Մաքսատունը շատ ազատական ռեժիմով է սկսել ներկլողների հանդեպ աշխատել, եթե փաստաթղթերը ապահոված են, Չարաբաստի 87 հոդվածով ըստ փաստաթղթային մաքսային արժեքի ձևակերպումը և ներկլողները ազատ են, մնում է գործարանների խիզախությունը։ Այսինքն
Նախկինում չեն կարող ասել, չեն կարողանում, նախկինում ավելի վարչարությունը խիստ էր եւ սուբյեկտիվ գործոնը վարչարական գործընթացներում մաքսատենում ավելի բարդ էր, այսօր ավելի ազատականացվել է։ Երբ որ նշում եք 87 Ես դրա համար առանցին ասում եմ